Սկիզբը շատ դժվար է եղել։ Այն ինչ մենք ունենք այսօր 2015-ին երազանք է եղել։ Ես ձեզ ավելին ասեմ, ձեր տվյալները հին են, մենք կարողացել ենք 12 միլիոն դոլարի վաճառք անել։ 3 հատ օգտագործված լապտոպ էինք առել։ Ընկերության շրջանառությունը եղել է 18.5 միլիոն դոլար։ Okay, փոքրիկ տուր փորձենք անցկացնել Դեքսատելում ու սկսենք հենց սկզբից։ Մեզ մոտ հենց մուտքի մոտ միանգամից միջավայրը սկսում է հենց այս հատվածից, որտեղ կարող եք տեսնել մեր խմիչքները եւ այլն, փորձում ենք շատ հաճախ հավաքվել թիմով, լիցքաթափվել աշխատանքային օրվանից հետո։ Շրջելով ծանոթացնում ընդհանուր թիմին, մեր այս կողմում նստում են մեր ծրագրավորողների շատ կարևոր օղակ է մեզ համար թիմը, այն բոլոր անդամները, ովքեր մեզ պետք են ծրագրավորողական մասով սփորտ եւ ապահովում կազմակերպելու համար։ Այս կողմում հերթականությամբ նստում են մեր պրոդուկտներին վերաբերող SMS-ի եւ ձայնային կապի թիմերը, business development թիմն է, ինչպես կտեսնեք այս կողմում, մեր խաղային ապարատներն են, փորձել ենք օֆիսը մաքսիմալ դարձնել ջերմ, միջավայրը ավելի անմիջական, որպեսզի համատեղենք թե աշխատանքային միջավայրը եւ թե ավելի ֆան, այսպես զվարճալի մթնոլորտ բոլորի համար, կարծում եմ ստացվում է։ Եվ այս կողմում մեզ մոտ տարբեր բաժիններ են նստում, HR բաժինը, հաշվապահություն, մարքեթինգ։ Շրջենք մի փոքր էլ այս կողմում մեր meeting room-երն են, հա, այստեղ ունենք փոքր զանգերի համար նախատեսված հատվածներ եւ մեծ ավելի սենյակներ, որտեղ անընդհատ զբաղված է, տարբեր թիմեր շատ հաճախ այստեղ հավաքվում են, տարբեր միտինգներ, team building-ներ եւ այլն։ Այստեղ միշտ կարող եք զբաղված տեսնել, չգիտեմ, ակտիվ թիմերը աշխատում են տարբեր պրոյեկտների վրա եւ այլն։ Այդպես մեր գույները կարծում եմ բոլորի համար այդպես անմիջական տպավորություն է ստեղծում, միջավայր է ստեղծում, որպեսզի մաքսիմալ մեզ լավ զգան, քանի որ մեր առօրյայի մեծ մասը անցկացնում ենք հենց այստեղ ու հասկանում ենք, որ նույնիսկ ավելի կարևոր է, քան տան քո սենյակը եւ այլն։ Եզրափակենք արդեն մեր մի քիչ ֆան հատվածով, այստեղ նաև ունենք DJ-ական սարքավորումներ, որը շատ հաճախ մենք միացնում ենք ուրբաթ օրերին տարբեր միջոցառումների ժամանակ եւ վայելում ենք ու հայդեպ ունենք թիմից անդամներ, ովքեր պրոֆեսիոնալ են զբաղվում, որը մեզ համար էլի շատ հետաքրքիր է, քանի որ կարծես թիմը համալրված է այն բոլոր անդամներով, որոնք ապահովում են թե ժամանցային հատվածը եւ թե պրոֆեսիոնալ աշխատանքային միջավայրը։ Ողջույն, այսօր իմ հյուրն է Դեքսատել ընկերության հիմնադիր Գեգամ Ազատյանը, իսկ մեր թեման, թե ինչպես կարելի է պատմության դասախոսից դառնալ Եվրոպայի ամենաարագ զարգացող ընկերության հիմնադիր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ մի փոքր նախապատմությունից սկսենք։ Դուք մասնագիտությամբ պատմաբան եք, ինչու ընտրեցիք պատմություն եւ ինչպես դա ստացվեց։ Ես ավարտել եմ արևելագիտական, Երևանի պետական համալսարանի, այնուհետև 3 տարի դասավանդել եմ պատմություն։ Արաբական երկրների պատմություն։ Պատմություն իրականում դեռ դպրոցական տարիքից եմ սիրել, կարդում էի շատ տարբեր զորավարների կենսագրություններ, սիրում էի կարդալ այն ճակատամարտերի մասին, որոնք հետագայում փոխել են պատմության ընթացքը, միշտ ոգեշնչվում էի այն պատմություններով, թե ոնց այն զորավարները փոքրականակ բանակով կարողանում հաղթել թշնամու մի քանի անգամ թվով գերազանցող բանակին ընտրելով ճիշտ ռազմավարություն։ Ու հիմա գիտեք, բիզնեսում զուգահեռներ եմ անցկացնում բիզնեսի եւ պատմական իրադարձությունների մեջ։ Բիզնեսում էլ նույնն է, եթե դու ունես լավ research, եթե դու ունես մոտիվացված թիմ, դրա հիման վրա կարող ես ունենալ լավ ռազմավարություն ու կարող ես մտնել շուկա եւ մրցել ամենախոշոր մրցակիցների հետ։ Բարև, ես Հարութ Մելքիսեթյանն եմ, 27 տարեկան, ծնած եմ Սուրիա, Հալեբ, համալսարանական ուսումս սկսած եմ սովորել Հալեբի պետական համալսարանը որպես ֆիզիկոս։
բայց հետո ուսումս կիսատ թողելով տեղափոխվեցա Հայաստան եւ այստեղ սովորեցի Եվրոպական համալսարանում IT Information Technology Department։ Ընթացքում փորձում էի աշխատանքի retail industry-ում եմ փորձ ունեցել, 2 տարվա փորձ էր, ընթացքում փորձում էի գտնել internship-եր կամ հնարավորություններ, որ արդեն իմ ճյուղս ընտրեմ եւ տեղափոխվեմ ու իրական արդեն կարիերաս կարգավորեմ։ Թեմս հանդիպեցա Dexatel-ը, որը social media-ի ընթացքով հայտարարություն տեսել էի, որ կփնտրեին որպես network operations specialist։ Թիմեցի շատ բարձ, շատ հստակ ընդունվեցա եւ շատ ուրախ եմ, արդեն 2 տարի եղավ Dexatel աշխատիմ օր, ամեն օր նոր փորձ, նոր experience, նոր հաջողություններ, անշուշտ հաջողություններուն հետալ ընթացքին դժվարություններ, բայց բոլորը գրցանք հաղթահարել որպես թիմ։ Շատ դեպքերում հայերը լքում են Հայաստանը, որովհետև չեն կարողանում գտնել աշխատանք, որը կապահովի իրենց եւ իրենց ընտանիքի գոնե նվազագույն կարիքները։ Բնակչության 30%-ը ապրում է աղքատության մեջ։ 40% մարդիկ շատ չեն հեռացել այդ շեմից։ Մեր թիմով, ներգրավելով ամենամեծ եւ ամենապրակտիկ փորձով լավագույն մասնագետներին, մենք ստեղծել ենք IT մասնագետների պատրաստման կենտրոն եւ դրել ենք նպատակ մինչեւ տարվա վերջ 10,000 մարդու ներգրավել այս ոլորտում։ Մեր առաջադրանքն է 3 տարվա մեջ ներգրավել ավելի քան 100,000 մարդ IT ոլորտում եւ մենք ունենք հստակ մեխանիզմներ, ոնց ենք մենք դա անելու։ Այսօր մարքեթինգը այնքան կարևոր հմտություն է, որքան որ 20-րդ դարում գրել ու կարդալ իմանալը։ Թվային աշխարհում չիմանալով բազային գիտելիքներ դիջիտալ մարքեթինգում, դու չես կարող լինել ամենապահանջված մեքենա սարքողը կամ իրավաբանը։ Այսօր թվային մարքեթինգը պետք է իմանան բոլորը եւ մենք տալիս ենք շատ հստակ գործիք, որով յուրաքանչյուր մարդ կարող է աշխատել նվազագույնը $1000 գումար 1 ամսում։ Սովորիր on-line IT մասնագետների պատրաստման կենտրոնը տալիս է հնարավորություն անցնել 57 հստակ քայլ եւ հասկանալ, թե ինչպես կարելի է հասնել այդ նպատակին։ Եվ այսպես 50 վիդեո դաս, 500-ից ավել on-line տեստ, 40 պրակտիկ առաջադրանք, 35 ինստրումենտ պրոյեկտ եւ աշխատանք գտնելու համար, մի շարք հարթակների հասանելիություն եւ ամենակարևորը՝ միջավայր եւ թիմային աշխատանք, որը ձեզ թույլ կտա հասկանալ, թե ոնց կարելի է դիջիտալ մարքեթինգով հասնել առնվազն $1000 ամսական եկամտին եւ անել դա հենց քո համայնքում։ Կարևոր չի որտեղ ես դու ապրում, դու կկարողանաս գնալ եւ բանկամատից հանել այդ գումարը։ Կարճ ասած, հենց հիմա անցիր սովորիր.online կայք լինքով, որը կգտնես նկարագրության մեջ եւ ստացիր անվճար դաս, որտեղ կիմանաս ով է դիջիտալ մարքետոլոգը, ինչով են զբաղվում, ոնց եւ որքան է վաստակում գումարը։ Աղքատությունը կարելի է հաղթահարել միայն գումար վաստակելով, իսկ գումար վաստակել կարելի է սովորելով։ Դե ուրեմն ամեն ինչ շատ պարզ է։ Սովորում ենք, աշխատում գումար եւ այդ կերպ կունենանք հզոր կրթություն, հզոր անվտանգություն եւ հզոր պետություն։ Լինքերը նկարագրության մեջ։ Սպասում ենք ձեզ Սովորիր on-line-ի շարքերում որպես ուսանող կամ որպես աջակից։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք շարունակում ենք։ Իսկ այ ինչպիսին է դասախոսի աշխատանքը։ Դասախոս իրականում պետք է անկեղծ լինեմ, որ շատ երկար չեմ դասավանդել, շատ դասաժամեր չեմ ունեցել, քիչ են եղել դասաժամերը եւ դասավանդել եմ ընդամենը 3 տարի, բայց ամեն անգամ լսարան մտնելուց հիշում եմ, որ հուզվում էի, որովհետեւ իմ համար ամեն անգամ պատրաստվում էի։ Ոնց է ուսանողը քննությանը պատրաստվում, այդտենց ամեն անգամ պատրաստվում էի ու միշտ լարված էի լինում։ Ու մինչև վերջ այդ լարվածությունը, այդ 3 տարի այդ լարվածությունը անդադ կար։ Իսկ ինչպես որոշեցիք մասնագիտական ոլորտը փոխել։ Երբ որոշեցիք։ Երբ հասկացա, որ աշխարհը ինդուստրիալ դարաշրջանից անցնում է տեխնոլոգիական դարաշրջան։ Այսինքն մոտ 10 տարի առաջ շատ պարզ ու տեսանելի էր, որ ցանկացած ոլորտ ապագայում ինչ որ ձևով առնչվելու է տեխնոլոգիաների հետ։ Այդ ժամանակ հասկացա, որ պետք է անպայման ամեն գնով գնալ տեխնոլոգիաների ոլորտ։ Իսկ առաջին քայլը ո՞րն էր։ Առաջին քայլը այդ ոլորտում աշխատանք փնտրելն էր
ու ՏՏ ոլորտի միակ փորձը եղել է այն, որ ոլորտի ընկերություններից մեկում աշխատել եմ որպես sales manager։ Ու քանի որ communication skills լավն էր, քանի որ բանասեր եմ, լավ կարող եմ խոսալ, sales-ը լավ ստացվում էր ինձ մոտ։ Այսինքն ՏՏ ոլորտի իմ փորձը վերաբերում է sales-ին, B2B sales-ին։ Այ ինչով էր զբաղվում վաճառքի մենեջեր Գեգամ Ազատյանը։ B2B SaaS պրոդուկտ էր։ Վաճառում էինք բոլոր հետաքրքրվող հաճախորդներին Middle East, Եվրոպա եւ ասիական շուկաներում։ Ինչպես հասկացաք, որ այդ մասնագիտությունը այդ նոր գործը ձեզ համար քիչ է եւ ուզում եք ձեր սեփական ընկերությունը հիմնել, հա ինչպես Dexatel-ը հիմնեցիք։ Տեսեք, ես պետքա նշեմ, որ այս վերջին տարիների ընթացքում ես նաեւ բիզնեսով եմ զբաղվել ու մի քանի հաջողված բիզնես ունեմ հիմնադրված, որոնք մինչև այսօր եկամտաբեր բիզնեսներ են հյուրանոցային ոլորտում, անշարժ գույքի ոլորտում։ Իրականում Dexatel-ը հիմնադրվեց, որովհետև ես որոշեցի, որ այդ երկու փորձը պետքա համատեղել, այսինքն իմ բիզնես անելու փորձը եւ ՏՏ ոլորտի փորձը։ Ու արդյունքում ծնվեց Dexatel-ը։ Այդ որոշումը ունեի, որ անպայման հաջորդ բիզնեսը, որ պետքա սկսեմ, պետքա լինի ՏՏ ոլորտում։ Բարև ձեզ, ես Նունեն եմ ու արդեն մոտավորապես 1.5 տարի աշխատում եմ Dexatel-ում։ Dexatel-ում աշխատում եմ sales team-ում ու իրականում ես այստեղ տեղափոխվել եմ բանկային սեկտորից։ Մինչ այդ ես սովորել եմ ամերիկյան համալսարանում ու բիզնես ֆակուլտետն եմ ավարտել։ Բանկային փորձը ձեռք բերելով ես ի վերջո որոշեցի փոխել սեկտորը ու տեղափոխվել IT սեկտոր։ Կցանկանամ նշել, որ Dexatel-ում աշխատելով ես մի շարք challenge-ների եմ հանդիպել, դա կապված է եղել սեկտորի փոփոխության հետ, բայց իրականում challenge-ների միջոցով ես կարողացել եմ անցնել եւ իրականում մինչ այսօր էլ challenge-ները ամեն օր հանդիպում են, բայց կարելի է նշել, որ մի շարք ձեռքբերումներ եմ ունեցել այս ոլորտում աշխատելով։ Իսկ ինչ դժվարություններ կային սկզբում ընկերություն հիմնելիս։ Սկիզբը շատ դժվար է եղել իրականում։ Dexatel-ի պատմությունը շատ նման է Սիլիկոնային հովտի հայտնի տեխնոլոգիական ընկերությունների պատմությանը։ Մենք էլ ենք սկսել ավտոտնակից ու ես միշտ ասում եմ, որ Dexatel-ը դառնա համաշխարհային ճանաչում ունեցող ընկերություն, մեր story-ին պետք չի հորինել, այդ story-ն կա այդպես պատրաստ։ Ավտոտնակի կեսն էր նույնիսկ, ամբողջ ավտոտնակը չէր, 30,000 դրամով էինք վարձում ամիսը։ 3 հատ օգտագործված լապտոպ էինք առել, օգտագործված կահույք։ Ընդհանուր ներդրումը եղել է $2000, երբ որ սկսել ենք ընկերությունը։ Սկզբում շատ դժվար էր, որովհետև մեզ ոչ ոք չէր ճանաչում։ Շատ դժվար էր մարդկանց համոզել, որ մենք կարանք լավ սերվիս տրամադրել։ Մոտ 2 տարի աշխատել ենք այդ ուղղությամբ, 2 տարի հետո նոր սառույցը կոտրվեց ու սկսեցինք ունենալ առաջի մեծ հաճախորդները։ Բայց այսօր արդեն 1000-ից ավել խոշոր հաճախորդ ունենք, որոնց մեջ կան աշխարհում ամենամեծ տեխնոլոգիական ընկերություններ, օրինակ TikTok, Alibaba, SAP եւ այլն։ Իսկ ինչ թիմ էր սկզբում աշխատում, հա, այդ 3 հոգի։ 3 հոգի։ Այդ 3 հոգով ամեն ինչ անում էինք։ Իսկ այդ ավտոտնակի ընտրությունը պատահական էր, թե ոգեշնչված էիք Սիլիկոնյան հովտի։ Չէ, փող չունեինք, պրոստը էժան բան էինք ընտրում դրա համար։ Լավ, իսկ ինչով է զբաղվում Dexatel-ը առհասարակ։ Dexatel-ը CPaaS պլատֆորմ է, Communication Platform as a Service, ինչա դա նշանակում։ Մենք բիզնեսներին տրամադրում ենք հաղորդակցության channel-ներ, ինչպիսիք են SMS, two-way SMS, WhatsApp, Viber, Google RCS եւ Google Verify։ Այսինքն 6 բիզնես հաղորդակցության channel ենք տրամադրում բիզնեսներին։ Ապագայում կավելացնենք այդ channel-ները։ Լավ, իսկ Dexatel-ը սկզբում ստարտափ էր, չէ՞։ Այո։ Ոնց սկսեցիք։ Առհասարակ, եթե չգիտեմ, ես ուզում ստարտափ ստեղծել։ Ինչ պետք անել դրա համար, որտեղից պետք է սկսել։ Տեսեք, Հայաստանում տարածված կարծրատիպ կա, որ ստարտափ, տեխնոլոգիական ոլորտում ստարտափ ստեղծելու համար դու պետք է ունենաս տեխնիկական background, կամ դու պետք է ունենաս Սիլիկոնյան հովտում աշխատանքի տարիների փորձ, կամ դու անպայման պետք է MIT կամ Oxford ավարտած լինես։ Հիմա կրթությունը անվճար է եւ հասանելի է բոլորին։ Եվ տեխնոլոգիական ոլորտում
բիզնես հիմնելու կամ այդ ոլորտ մտնել աշխատանքելու համար ամենևին էլ պետք չի որ դու 4-5 տարի սովորես ինչ-որ բոհում մասնագիտություն ստանաս։ Դու կարող ես վերցնել անվճար կուրսեր, on-line կուրսեր, մի քանի ամիս ինտենսիվ սովորելուց հետո ընդ որում բոլոր այդ դասընթացները հիմնականում կամ անվճար են կամ շատ չնչին գումար արժեն։ Օրինակ տարեկան կարող է բաժանորդագրությունը $50 լինի։ Եվ 3 ամիս ինտենսիվ տրեյնինգներից հետո դու կարող ես ընդունվել տեխնոլոգիական ընկերություն որպես ջունիոր մասնագետ արդեն 200-ից 300,000 դրամ սելերիով։ Պատկերացրեք, այսինքն սենց հնարավորություն չի եղել երբևիցե։ Հաջորդ հարցս կանխեցիք, այսինքն Սիլիկոնյան հովտում ստարտափը սկսելը դա հաջողության գրավական չի, պարտադիր չի գնալ Սիլիկոնյան հովիտ։ Ամանևին պարտադիր չի եւ Dexatel-ը դրա լավ օրինակն է։ Dexatel-ը հիմնադրվել է Հայաստանում, թիմը համար մինչև վերջերս ամբողջությամբ հայեր էին, այս տարի նոր սկսել ենք հայեր անել նաեւ մեր Էստոնիայի եւ Դուբայի գրասենյակի համար, արդեն բազմազգա դարել թիմը։ Hi all, my name is Joe Francisca. And I'm taking care of GCC enterprise business for Dexatel. I'm based in Astrolabs JLT in UAE, and from there we will be soon acquiring and expanding very fast into other GCC countries like Kuwait, Qatar, Bahrain. So yeah, I'm a recent addition to the family of Dexatel. I'm actually very surprised and delighted by the kind of culture that I'm finding here between the teams. I have interacted with the accounts team, the platform, the product team, legal team, and all of the teams. They have been really so helpful to me because as I'm trying to get myself involved in so many other discussions, I see them to be really very cooperative. This is first thing that I really appreciate them for what they are, very genuine. The biggest appreciation that I give is the first thing that I had come here and have seen not many companies have been open-minded to issue stakes in the shares from within of their company to their employees, but I find the founders to be really very empathetic. I see the energy that everyone puts, the energy that everyone has in terms of cooperating and indulging and sharing ideas, innovating is something that's worth mentioning here, because I see that everyone has that startup kind of a culture involving and putting the heart and soul into every single discussion that we are doing, and that's purely the reason why we are expanding. We are taking a step towards entering the UAE market. Թեման շարունակելով, հա, այդ մոտիվացնող բիզնես գրքեր, ինչ են դրանք տալի։ Երևի տարբեր մարդկանց համար տարբեր են թե ինչ որ գրքերն են մոտիվացնում։ Օրինակ ինձ միշտ մոտիվացրել են հաջողակ մարդկանց կենսագրությունները։ Ավարտեցի այս վերջերս Քրքորյանի ու Արամյանցի կենսագրությունը հայերենով իմիջիալոց շատ լավ թարգմանված։ Հիմա Գյուլբենկյանին եմ կարդում։ Բենյամին Ֆրանկլին, Նապոլեոն, Չերչիլ։ Իսկ բիզնեսի համար մի քանի գիրք կարամ նշեմ, որ ինձ շատ ոգեշնչել են, այդ Think and Grow Rich-ն է, Նապոլեոն Հիլ, այդ Ան Ռեյնի Ատլանտ Ռասպրավիլեչի ռուսերեն եմ կարդացել, ռուսերեն գիտեմ, եւ մի հատ ամերիկացի հեղինակ կա, գիրքը կոչվում է Flow կամ Պատոկ ռուսերեն, Միխայիլ ազգանունը չեմ հիշում։ Այդ երեք գրքերը ինձ բիզնես սկսելու համար շատ են ոգեշնչել։ Իսկ հաջողակ բիզնես ստեղծելու համար ինչ-որ համալսարաններ ավարտել պետք է, ասենք, չգիտեմ, Oxford, Cambridge, ձեր նշած Stanford, հա, դա պարտադիր պայման է։ Ես չեմ ավարտել եւ դա ինձ չի խանգարել, որ ավելին ասեմ, ես ընդհանրապես տեխնիկական բեքգրաունդ չունեմ, այսինքն նույնիսկ պարտադիր չի ունենալ տեխնիկական բեքգրաունդ եւ կա մի հատ էլի կարծրատիպ կա Հայաստանում, որ չգիտես ինչու բոլորը մտածում են, որ ՏՏ ոլորտին հիմնականում անհրաժեշտ են ինժեներներ, դիվելոպերներ, տեխնիկական մարդիկ, այսինքն մինչդեռ ՏՏ ոլորտին անհրաժեշտ են նաև շատ լավ վաճառքի մենեջերներ, շատ լավ մարքեթինգի մասնագետներ, լավ ֆինանսիստներ, լավ HR-ներ, լավ customer support։ Dexatel-ի թիմը այս պահին 62-ա, կարծեմ, 60+ է, մոտ 20 հոգի business development թիմն է։
որոնք չունեն տեխնիկական background, չեն ավարտել Oxford կամ Cambridge, շատերը մինչև Dexatel գալը ընդհանրապես աշխատանքի փորձ չեն ունեցել։ Կամ ունենք շատ օրինակներ, որ եկել են ոչ ՏՏ ոլորտից, բայց կարճ ժամանակում կարողացել են դառնան հաջողակ վաճառքի մենեջերներ։ Ես Դավիթն եմ, աշխատում եմ բրենդի ռազմավար, արդեն 1 տարի է Dexatel-ում եմ։ Իրականում մասնագիտորեն լեզվաբան եմ եւ թարգմանիչ, բայց ստացվեց այնպես, որ տարբեր նախագծերի շնորհիվ մի քանի հմտություններ իրար միացնելով հասանան, որ հիմա այստեղ եմ եւ մարքեթինգի բաժնում եմ աշխատում։ Dexatel-ը այն տեղն էր, որտեղ որ ես կարողացա գտնել այն համադրումը, task-երի եւ այլ տարբեր օբյեկտիվների, որտեղ որ կարող եմ այդ բոլոր հմտությունները միացնեմ եւ ինչ որ մի լավ բան ստանանք։ Dexatel-ի մասին շատ հանկարծակի իմացա ու սկզբում ընդհանրապես չէի սպասում, որ իմ լեզվաբանական կրթությամբ, որ աշխատել եմ թարգմանիչ եւ կոնտենտի ստեղծող մի օր կգա այն ժամանակը, որ կլինեմ մարքեթինգում։ Dexatel-ում իմ պատասխանատվությունների տիրույթը բավականին լայն է։ Եթե վերադառնանք Dexatel-ին, ինչպիսին էր 2015 թվականի եւ այսօրվա Dexatel-ին։ Այն ինչ մենք ունենք այսօր 2015-ին երազանք ա եղել։ Այսօրվա Dexatel-ը ունի 4 գրասենյակ, 2 գրասենյակ Երևանում, Էստոնիայում մի գրասենյակ եւ 4-րդ գրասենյակը Դուբայում ենք հիմա բացում։ 60-ից ավել աշխատակից, 1000-ից ավել հաճախորդներ, որոնց մեջ կան աշխարհում հայտնի celebrity ընկերություններ եւ շատ ամբիցիոզ ապագայի պլաններ։ Եթե մի քիչ թվերով խոսենք, տարեկան շրջանառություն եկամուտ։ Երևի դուք նկատել եք, որ շատ ՏՏ ընկերություններ թաքցնում են տարբեր պատճառներով իրենց ֆինանսական տվյալները։ Մեր ֆինանսական տվյալները public են, այսինքն հասանելի են բոլորին, ցանկացած մարդ կարող մտնի եւ տեսնի, թե մենք ինչ ֆինանսական հաջողություններ կամ անհաջողություններ ենք ունեցել վերջին 6 տարվա մեջ։ Վերջին 6 տարում ընկերություն անընդմեջ միայն աճել է եւ միայն վերջին 3 տարում մոտ 600% աճ է գրանցել։ Համացան համար ասեմ, որ ինվեստորները ինվեստ անելուց ընկերություններում նայում են, որ ընկերությունները 50%-ից ավել աճ ունենան։ Dexatel-ի դեպքում վերջին 3 տարում համարյա 600% ա եղել աճը, իսկ ֆինանսական տվյալներ, որ ասեմ, 2021 թվականին ընկերության շրջանառությունը եղել է $18.5 միլիոն, բազմաթիվ investment ստացած ընկերություններ ունեն նման ֆինանսական հաջողություն։ Իսկ Dexatel-ը ինքնաֆինանսավորվող ընկերություն է։ Մենք երբևիցե չենք ունեցել investment կամ արտաքին ֆինանսավորում։ Այսինքն ամբողջությամբ bootstrap-ից ընկերություն է Dexatel-ը։ Շատ լավ, Dexatel-ի հաջողություններից խոսեցինք։ 2020-ին Financial Times-ի Եվրոպայի ամենաարագ աճող ընկերությունների ցանկում եք եղել եւ արդեն 3 տարի շարունակ This TV Awards-ի ոսկե մրցանակակիր եք ելի որպես Եվրոպայի ամենաարագ զարգացող ընկերություն։ Ինչպես ստացվեցին այս։ Ես ես ավելին ասեմ, ձեր տվյալները հին են, մենք այս վերջերս 3-րդ անգամ անընդմեջ ճանաչվեցինք Financial Times-ի Եվրոպայի այս անգամ 100 ամենաարագ աճող ընկերությունների ցանկում ենք հայտնվել։ Ինչպես են ընտրում այդ ընկերություններին։ Հեշտ է, քանի որ մեր ֆինանսական տվյալները public են, տեսնում են, որ վերջի տարիների ընթացքում ընկերությունը անընդհատ աճ է գրանցում, այսինքն անընդմեջ միայն աճում է։ Այսինքն հատուկ ինչ-որ ընթացակարգ դրա համար չկա, Մենք չենք իմացել, մենք իրենցից ենք իմացել, մենք հայտնվել ենք այդ լիստում։ Այսինքն մենք չենք դիմել իրենց։ Բացի այդ հաջողություններից կան էլի ինչ-որ բաներ, որ կուզեիք նշել։ Երևի թե կուզեի նշեի, ինչն է մեզ օգնել լինել հաջողակ եւ իմ կարծիքով ինչա պետք անել, որպեսզի խուսափել ստարտափ հիմնադրելու սխալներից։ Հայաստանում շատ տարածված է, որ ստարտափ հիմնելուց մարդիկ սկսում են պրոդուկտից, այսինքն հավաքվում են հիմնականում տեխնիկական փորձ եւ գիտելիք ունեցող մարդիկ, ստեղծում են ամիսների կամ նույնիսկ տարիների ընթացքում պրոդուկտ, հետո փորձում են դա վաճառել։
այդ վաճառելը կամ ստացվում է, կամ չի ստացվում։ 90% դեպքերում, աշխարհում 90% դեպքերում, դեռ 2021-ի տվյալներով fail-ա լինում, չի ստացվում, այսինքն դա վաճառել։ Դեքսատեղը եկել է հակառակ կողմից։ Մենք չենք ունեցել մեր սեփական ապրանքը, վաճառել ենք ապրանք, որը կամ white label էր, կամ ինչ-որ մեկից գնում էինք։ Չունենալով սեփական ապրանք, 2020 թվականին մենք կարողացել ենք $12 միլիոն վաճառք անել։ Եվ ապրանքով սկսել ենք զբաղվել մոտ 2 տարի է, որ մեր սեփական ապրանքն ենք հիմա build անում։ Երկրորդ սխալը, որ շատ հաճախ անում են ստարտափերը, չգիտես ինչու, բոլորը ուզում են նորարարություն ստեղծել։ Ուզում են ստեղծել ինչ-որ բան, ինչ-որ ապրանք, որ աշխարհում էլ երկրորդը չկա։ Մինչդեռ հիմա շատ դժվար է ստեղծել տենց ապրանք, որովհետև ամեն ինչ արդեն ստեղծել են։ Կարելի է ուղղակի ոնց որ այնիշ դեքսատելն արեք, կարելի է ուղղակի ընտրել մեծ շուկա, առանց ինովացիայի մտնել այդ շուկա եւ փորձել մրցել շուկայում եղած ընկերությունների հետ արդեն։ Այսինքն պետք չի մտածել ինչ նոր բան ստեղծենք, պարտադիր չի նոր բան ստեղծեք։ Ինչ թերություններ կան այս ոլորտում Հայաստանում։ Գիտեք, որ ոլորտում մասնագետների լուրջ պակաս կա։ Երևի թե ամենալուրջ խնդիրը դա է հիմա, ամենալուրջ մարտահրավերը հայկական ՏՏ-ընկերությունների համար դա թիմ ձևավորելն է։ Բարև ձեզ, իմ անունը Սերգեյ է, ես արդեն 2 տարի է ինչ աշխատում եմ Dexatel ընկերությունում, զբաղվում եմ բիզնեսի զարգացմամբ, հատկապես միջազգային բիզնեսի։ Ես ավարտել եմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը, մենեջմենտ բաժինը, նաև պաշտպանել եմ տեխնոացուական, ունեմ գիտությունների տեխնացուի աստիճան եւ դասավանդել եմ եւ մինչեւ օրս դասավանդում եմ համալսարանում։ Նախկինում աշխատել եմ բավականին երկար ժամանակ պետական ոլորտում, մասնավորապես Երևանի քաղաքապետարանում, այնուհետև իմանալով Dexatel ընկերության մասին, իմ քույրն էր այստեղ աշխատում, որոշում կայացրեցի ոլորտի փոփոխության եւ անցա հարցազրույցները ու ընդունվեցի Dexatel ընկերություն։ Սկզբում որպես ավելի կրտսեր, կարելի ասել specialist, հետո այնուհետև որոշակի ժամանակ անց իմ մոտ եղավ որոշակի աճ, ներկայումս, ինչպես նշեցի, զբաղվում եմ բիզնեսի զարգացմամբ, ունեմ իմ կարծիքով որոշակի հաջողություններ։ Սկզբնական փուլում դժվարություններ կային ընդհանուր ոլորտի փոփոխության, քանի որ կարծում եմ բավականին մեծ փոփոխություն էր իմ համար, սակայն Dexatel թիմի պրոֆեսիոնալ մոտեցման շնորհիվ իմ մոտ շատ արագ եղավ ընտելացումը թիմին։ Դրա համար ես գիտեմ, որ դուք էլ խրախուսում եք, որ երիտասարդները մասնագիտություն ձեռք բերեն եւ գան ՏՏ ոլորտ։ Դրանով համ իրենց կօգնեն, որովհետեւ ՏՏ ոլորտում զարգանալու ճանապարհը բավական կարճ է։ Ջունիորից մի քանի տարում կարող ես դառնալ սենյոր եւ 300,000 դրամից 1.5 միլիոն դրամ աշխատավարձ ստանաս մի քանի տարվա ընթացքում։ Եվ դրանով նաև շատ օգնած կլինեն հայկական ՏՏ ընկերություններին, որովհետև երբ որ մենք չենք կարողանում Հայաստանում գտնել այդ մասնագետին, ստիպված հայր ենք անում իրան Հայաստանից դուրս բավական բարձր աշխատավարձով։ Այդ դուք 4 ամսյա պրակտիկայի ծրագիր ունեք։ Ինչ ծրագիր է դա եւ ովքեր կարող են դիմել։ Internship ծրագիրը sales manager-ների համար կարող է դիմել ցանկացած մարդ, տարիքային սահմանափակում չկա եւ չկա հատուկ կրթության կամ փորձի աշխատանքային փորձի պահանջ։ Այսինքն ցանկացած մարդ, ով ուզում է իրան փորձել ՏՏ ոլորտում, կարա դիմի եւ մասնակցի ծրագրին։ Երևի թե այս ծրագրի դեպքում միակ պահանջը անգլերենի իմացությունն է, քանի որ մեր պարտներների հետ communication-ը անգլերենով է։ Dexatel-ի ապագա պլանները։ Ամբիցիոզ են շատ։ Վստահ ենք, որ հասնելու ենք, որովհետեւ ունենք շատ մոտիվացված թիմ։ Ես նշեցի, որ վերջի 3 տարվա ընթացքում Dexatel-ի աճը կազմել է մոտ 600%։ Նույն տեմպով ուզում ենք շարունակենք։ Եվ թիմն էլ է նույն ձևով տրամադրված։ Նաև վերջերս մենք հայտարարեցինք, որ all staff, այսինքն բոլոր աշխատակիցներին տալիս ենք stock option, ինչը նշանակում է Dexatel-ի բոլոր աշխատակիցները դառնում են ընկերության բաժնետեր։ Շատ կարևոր քայլ է, որովհետև ես համոզված եմ, որ ինչքան էլ
founder-ի vision-ը լավը լինի, ինչքան էլ շուկան մեծ լինի, ինչքան էլ դու ունենաս լավ ռազմավարություն, եթե դու չունես մոտիվացված թիմ, դու չես կարող հասնես մեծ հաջողությունների։ Կարող ենք ասել, որ Dexatel-ի հաջողության գրավականը իր թիմն է։ Միանշանակ։ Շատ լավ, եւ մի հարց էլ, ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, որոնք ուզում են մասնագիտական ոլորտ փոխել, ինչ-որ փոփոխություններ անել, բայց վախենում են միգուցե չգիտեմ, դժվարություններից տատանվում են, հա։ Անպայման թող փորձեն։ Փորձելուց հետո ասելու են ինչ լավ է, որ մենք փորձեցինք ու եկանք ստեղ։ Էլի պետքա կրկնեմ, բայց հիմա հնարավորությունները այնքան շատ են, կրթությունը ամբողջությամբ անվճար է։ Ցանկացած տրեյնինգ, ցանկացած learning կուրս կարելի է գտնել անվճար։ Եվ մի քանի ամսվա ընթացքում կարելի է դառնալ մասնագետ։ Չի կարելի բաց թողել սենց հնարավորություն։ 15 տարի առաջ սենց հնարավորություն չի եղել։ Հիմա չի կարելի բաց թողել այս հնարավորությունը, անպայման թող փորձեն։ Ու եթե ես ասում եմ 3 ամիս, օքեյ, կարող է 3 ամիս, չէ 6 ամիս հետո իրանք դառնան այդ մասնագետը, բայց պետք չի 4 տարի սովորել։ Ամիսների ընթացքում իրանք կարող են ձեռք բերել մասնագիտական հմտություններ եւ ընդունվել աշխատանքի ՏՏ ոլորտում։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ ձեզ։